բայց մենք տեսնում ենք, չէ՞, որ միջազգային հանրությունը, միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները եւ այլն եւ այլն լուր են, որտեղ այս մարդը իրականացնում է կոնկրետ առաքելություն։ Ով է խանգարելու Նիկոլին այս առաքելությունը իր արևմտյան տերերի հետ միասին հասցնել տրամաբանական ավարտ։ Որը չի ցանկանում հայրենազրկվել, չի ցանկանում նոր ցեղասպանության ենթարկվել և չի ցանկանում իր ապագան դարձնել թուրքերի և ադրբեջանցիների խնամակալության տակ գտնվող դարձ։ Այո, արևմուտքը իր համար ընդիրե կապ չունի, ոնց կլուծվի, ոնց ուզման կլուծվի, մենակ դե նավթն ու գազը մենան բարելավում հասնեն դեր, իրանք էլ Ռուսաստանից դեռից դուրս հանել։ Եվ Նիկոլը որոշել է բանը տարածաշրջանում այս տարածքի և կենսական պայմանների ռեսուրսների կնիվագնում, նույնն է, որ մեր հայ երկրաբունների համար շատ անընդունելի ձևով Նիկոլը որոշել է Հայաստանը հանձնել ծերանոց, այսինքն եվրոպացիներն ասում են, եթե դա է լուծումը, խնդրի չկա, հայերը գնան ծերանոց, Հայաստանը գնան ծերանոց, ադրբեջանցիները լինեն տարածքի տերը, Թուրքիայի վերահսկության տակ, Թուրքիայի լինեն պատասխանատուն իրանց մանդուրանական ծրագրերով, կարևորը Ռուսաստանը դեռ չի լինի, և իրանք կլինեն անդոսակցունական քաղաքականության հովանու տակ, արդեն Ատլանտի քաղաքական բանը տեսության իրականացնողը։ Այս պարագայում բնականաբար այն ժողովուրդ այլ ասել ամբողջությամբ դառնալու գյուղ է նրանք, ովքեր կվերապրեն նոր ցեղասպանությունը և նոր տեղահանումները։ Սա տեսություն ըստ եվրոպացիների, այսպես եք ասել։ Հիմա իրականությունը ըստ հայերի, դա չի լինելու, որովհետև այդպիսի ժամանակահատվածներ շատ-շատ են եղել, բայց դա դեռ չի ունեցել։ Հեկուս սարդերապատը հեծ ապացույցն է են բանի, որ դա կարալիներ է, ինչ-որ ես որ եվրոպացներին ուզում էին, դա կարալիներ հարդարի առաջ, այս տեղի չի ունեցել։ Եվ տեղի մեջ է տեղի չի ունեցել մի շատ կարևոր պատճառով, որ Ռուսաստանի դաշնությունը երբեք չի զիջել իր դիրքերը Հարավային Կովկասում։ Հավա, մեկ երկու տարով բացակայինա, երեք-հինգ տարով բացակայինա, բայց երբեք չի զիջել։ Այսօր չի երևում այնպիսի քաղաքականություն, որ ռուսները պատրաստվում են զիջել իրանց դիրքերը։ Հիմա մենք, այսպես ասած, վստենք, սպասենք մինչև ռուսներն ինչ-որ մի բան կանեն, իհարկե դա էլ ամենամեծ սխալն է։ Մենք պարտավոր ենք մեր, որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, մեր իրավասությունները, այդվում նաև միջազգային իրավունքով տրված, մինչև վերջ պայքարը դրանց համար։ Եթե նախորդ դարասկզբի մենք չունենք պետականություն կամ սուբյեկտի կարգավիճակով մեզ այդքան շատ, այսպես ասած, ճանաչողություն և հնարավորություններ տրված չէր, այսօր պարտաստվո նախորդ, ինչպես իրում են ասել, 30 տարիների ընթացքում այնպիսի պետություններ կառուցված, որ գոնե արտաքին քաղաքականության մեջ ունեցած իր օրակարգերով, իր ռազմախով, այսպես ասած, եթե ռուսական պրոպագանդա ենք, արդեն իսկ կարողանում էր միջազգային հարաբերություններում բավականին այսպես պրոակտիվ դերակատարություն ունենալ, հավասարակշռելով բոլոր տիպի շահերը։ Այսօր էլ դա հնարավոր է իրականացնել դիվանագիտության միջոցով, պարոն Սարգսյանը նշեց, մենք այնպիսի կարգավիճակում ենք գտնվում, որ այնպես չի, որ բոլոր Ադրբեջանի բարեկամներն են կամ բոլորն ուզում են ցանկացած եղանակով խնդիրը լուծել։ Բոլորն ուզում են ինչ-որ նոր զարգացումների մեջ իրենց ազդեցության բաժինը մեծացնել, իրենց ազդեցությունն ամրապնդել, իրենց դիրքը, իրենց հնարավորությունները, հարաբերությունները, ռեսուրսների, կոմունիկացիաների վրա ունեցած ազդեցությունը և այլն։ Բայց այդ բոլորը ուզելով այդ միասին, մենք էլ անվտանգության երկարաժամկետ երաշխիքներ և մեր պետականության այսպես համար երաշխիքներ ենք, այդտեղ նաև Արցախ։ Եվ այս ամբողջ չէ, բոլորը ինչ ու մի բան ուզում են այս հարաբերություն
Ես պահին էլ արդեն կարելի առանձնացնել, պարոն Ապետյանն էլ նշեց երկրների շարք աջուձախ կողմերում, որոնց շահերը ուղիղ և անուղղակի առումով այստեղ բախվում են և այդ հնարավոր գտնել հավաստրագիտության, այդպես համախմբություններ բանաձևել այդ. Դա Նիկոլից հետո. Նիկոլի հետ հնարավոր չէ, գիտեք, եթե այս մարդը որոշի վաղի ինքը ամենամեծ հայրենասերն է և իրոք անկեղծ նվիրվի Հայաստանի Հանրապետության շահերը չի ստացվելու, որովհետև նախորդ 5 տարիներին բոլորի հետ արդեն ամեն մեկի հետ 10 անգամ հանդիպել է, բոլորի հետ խոսել է, կուլիսներում, կուլիսներից բոլորն էլ հասկացել են, որ սա հայ ժողովրդի դավադիր քաղաքականության և հայ ժողովրդի կենսական շահերի հետ կապ չունեցող մարդ է։ Հիմա եթե նա ինքը 11-րդ անգամ գնա Մոսկվասի, չէ, այս անգամ ես Հայաստանի շահերն եմ պաշտպանում կամ այն Վաշինգտոնում ու Բրյուսելում, չեն լուրջ չեն վերաբերվել։ Հետևաբար պետք է փոխել բանակցողին, պետք է փոխել երկրի դեմքը, երկրի բանաձևը, երկրի օրակարգերը, հնարավորությունները, իսկ Արցախը այդ հնարավորություն տաս։ Ադրբեջանը պատժվելու է նաև այն բանի համար, որ ըստ էության սովի և սովի միջոցով ցեղասպանության քաղաքականություն է անում։ Այսօր դեռ շահերի բախումները բանտեղ աչքի փակում շատ բաների վրա, Ուկրաինայի խնդիր կա եւ այլն եւ այլն, բայց վաղը վերադառնալու են ամբողջ խնդիրը։ Վաղը ուրիշ Հայաստանա լինելու և միջազգային օրակարգի հարց է դառնալու։ Վաղը լինելու են պետություններ, ասում են, ասելով, լսեք, ոնց է դուք պատկերացնում մի ժողովուրդ, մի պետության կազմում, որի քաղաքական իշխանությունը նույնիսկ հաց ու ջուր չի տալիս, որ կամ հնարավորություն չի տալիս, որ հաց ու ջուր ունենան և ապրեն։ Այսինքն սրանք մեխանիկորեն բնական եղանակով նորից ինքնորոշման իրավունքի առաջ բերելու խնդիրն է։ Իսկ ինչի ինքնորոշման իրավունքի հեշտությամբ այս ժամանակի մտել մարակցային կարգավորման գործընթացում, Տիկին Զորաբյանը հարցում է վերիշենք իմ ժառանգությունը, որ թողել ենք, այլ թողել ենք հսկայական մի ժառանգություն, որտեղից որ ճանապարհով էլ գնայիր, ինքնորոշման իրավունքով էիր անցնելու, նույնիսկ ամենախամ, ամենաանփորձ քաղաքական գործիչների համար, բայց մենք չենք պատկերացնում, որ կարող ամենադավադիր և ամենապրոտուրքական քաղաքական գործիչի հետ գործ ունենանք, որ հենց առաջին իսկ բուլից Վիեննայի Սանկտ Պետերբուրգի ազնագրությունները չեղարկելով, ՀԱԿ-ի հետ խնդիրները խորացնելով, Ռուսաստանի խնդիրները խորացնելով, Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի հետ անհասկանալի ինչ-որ ոչ մի կերպ, ոչ մի բանի մեջ չտեղավորվող անհասկանալի քաղաքականություն վարելով և այլն և այլն, ներքին պառակտումների, բանակի հրամանատարության և մնացած այդ բարոյական խնդիրը ջարդելով, շրելով, հաստիկի մի իրավիճակի, որտեղ ես է լինել Ալիևի փոխարեն 2020 թվականին հաստատ պատերազմ հրատեի, դրա իդեալական պայմաններ է ստեղծել Նիկոլը պատերազմ սկսելու համար, իդեալական։ Եվ նա մանավանդ տարուկեսը արդեն դրի վերիք էր հասկանալու Տեովա Նիկոլ, որի դեմ չպատերազմելը կարելի ասել մեծ մեղքը։ Այսինքն մենք պետք է որպես ժողովուրդ հասկանանք մեր սխալները բոլորս, նախկիններից սկսած ժողովրդով պարզ քվեարկություն կատարողով, որովհետև քվեարկություն կատարողը եթե քվեարկելու իրավունք չունենար, ասենք դա այդ մարդն ինչ մեղք ունի, բայց քվեարկելու իրավունք ունեցող մարդը քաղաքական որոշում է կայացրել, նա քաղաքական որոշում է կայացրել ընտրել Նիկոլին, որը արդեն ուներ քաղաքական անձնարարություն կործանել Հայաստան, ստանում ենք, և որպիսի մենք կարողանանք դուրս գալ ստեղից, այս իրավիճակից, մենք արդեն այսօր բավական երկար նկարագրեցինք շատ ու շատ հնարավորություններ, որ դա հնարավոր անհնարին չի։ Այնպես չի, որ մենք Նիկոլի գերին ենք և ստիպված ենք անդուրժել, դե ասենք Նիկոլն ինչ անի, Ամերիկան մեղավոր ռուսներն են, մեղավոր ռուսերն են, մեղավոր չգիտեմ ովքեր են, մեղավոր, ոչ, մեզնից ասեմ, մենք ենք մեղավոր, բոլորս, նախկին, ներկա, ապագա, անցյալ, բոլորս մեղավոր ենք, որ այս վիճակում են գտնվում, հետևաբար բոլորս միասին պետք է յուրաքանչյուրս մեր սխալներն ուղղելով գնանք առաջ։ Նիկոլին ընտրողը հասկանա, որ ինքը կոպիտ սխալ արել, դա ուղի նախորդ իշխանությունների մանավ, որ իրանք ունեցել են թերություններ,
դրանք ուղեն ապագայի քաղաքական ուժերը կամ նոր ստեղծվող ուժերը հասկանան, որ մեր երկիրը նախկինում ներկայում ինչպիսի թերություններ ա ունեցել, դրանք չկրկնեն եւ մենք բոլորս կարողանանք դուրս գալ այս իրավիճակից սկզբի համար նվազագույն փորձերով, ապագայի համար հնարավոր նոր ծ